Հայկան ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամը հիմնադրվել է 1978 թվականներին, նախ գրանցվել է որպես կազմակերպություն Ախեն, Գերմանիայի Ախեն քաղաքում, պրոֆեսոր դոկտոր Արմեն Հախտանզարյանի կողմից, ապա 2000 թվականին Երևանյան գրասենյակն է հիմնադրվել Սամվել Կարապետյանի գլխավորությամբ, 1998 թվականից էլ գրանցվել է նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Կազմակերպության հիմնական նպատակն է Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս գտնվող հայկական հուշարձանների ուսումնասիրումը եւ արխիվավորումը եւ պատմական Հայաստանի տարածքում, ինչպես նաեւ պատմական սփյուռքում եւ հիմնականում պատմական սփյուռքում եւ նաեւ նորորիա սփյուռքում։ Կազմակերպությունը այս պահին ունի ավելի քան 600,000 լուսանկարների արխիվ, ունի բազմաթիվ հրադարագություններ, որովհետև հիմնական նպատակը ոչ թե միայն արխիվավորելն է հավաքված նյութի, այլ նաև պատրաստել հրադարագություններ, ավելի քան 50 անուն հրադարագություններ ունի, ունի վարձք հանդեսը, որը արդեն շուտով 15-րդ համարը լույս կտեսնի։ Սամվել Կարապետյանի կողմից ամենակարևոր առաքելությունը կամ ինչ ասեմ, հրատարակությունների շարքը, որ ինքը ամենաշատն էր կարևորում, դա Հայաստանի պատմություն գրքաշարն է, որը արդեն 4 հատոր լույս է տեսել, սա 3-րդ հատորն է, Սալմաստը, գրքաշարը լինելու է մոտ 36 հատոր, այս պահին 4 հատորն է հրատարակված, Հայոց ձորը, Սալմաստը, Արձկեն եւ Մրավականքը։ Շուտով այս տարի մենք հրադարակվելու ենք Խնուսը եւ Ղարատախ գավառները։ Անշուշտ դաշտային աշխատանքների հետ զուգահեռ է լինում այս ամեն ինչը, այսինքն եւ դաշտային ուսումնասիրություններով հավաքվում է նյութը, հետագայում նաեւ գրասենյակային նյութի հետ միացվելով ստեղծվում են նոր հատորները։ Սա Սամվելի դրած սկսպունքն էր, ինքը միշտ ասում էր, որ ինքը չի հավանգնում այդ ուղուն, որ տարբեր գրքերից կազմվում է ինչ-որ մի նոր գիրք, այլ միշտ ասում էր, դաշտային նյութը պետք է հավաքագրել, նոր նյութ ունենալ, այդ դաշտային նյութը նաև ուժեղացնել գրադարանարխիվային նյութերով և ստեղծել մի նոր արժեք, որը կլինի ամբողջական և նոր խոսք կասի։ Իր բոլոր աշխատանքները հիմնականում այս սկզբունքի հիման վրա է, եւ այս կազմակերպությունը շարունակում է նույն սկզբունքով։ Դաշտային ուսումնասիրությունը տարբեր շրջաններում տարբեր դժվարությունները տարբեր են, լինում է վայրեր, որ ընդհանրապես դժվարություններ չկան։ Քանի որ մեր գործունեությունը Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս է, և որոշ դեպքերում թշնամական պետությունների տարածքում հաճախ դժվարությունները կարան լինեն տարբեր, որոնց մասին ես այս պահին ոչ թե ուզում եմ խոսել դժվարությունների մասին, այլ կխոսեմ այն տարածքներում, որտեղ մենք հեշտ կարող ենք աշխատենք։ Օրինակի համար Իրանի Հանրապետությունում մենք շատ հանգիստ կարող ենք աշխատենք, ի շնորհիվ եւ Իրանի պատկան մարմինների եւ նաեւ Իրանում գտնվող մեր կազմակերպության ընկերների եւ նաեւ Իրանի առաջնորդարանների թեմերի առաջնորդների շնորհիվ։ Մույս տարածքներում, որոնք չեմ ուզում նաեւ նշեմ, նույն ձեւի հանգիստ չենք կարող աշխատել, մեր հարևան պետությունների մասին է խոսքը։ Իսկ սփյուռքում մենք աշխատել ենք եւ Սիրիայում, եւ Հնդկաստանում, եւ Ռուսաստանում, եւ բոլոր վայրերում էլ սփյուռքի տարածքում երբեւե խնդիր չենք ունեցել, որովհետեւ այդտեղ գտնվող տեղի համայնքները փորձել են աջակցել ինչ որ կարող են։ Հիմնականում երկու ուղղություն կա, այսինքն ավերումները, հենց բնակիչների կողմից ավերումները տարբեր են, որոշ շատ քիչ է բնակիչները, որոնք փորձում են պահպանեն հայկական հուշարձանները, եւ դա միան լինում է հիմնականում շահատիտական տեսանկյունից, եթե օգտագործում են որպես ախոր, որպես ամպար, խոդի տեզի պահեստ,
այս դեպքում է միայն, որ թշնամական հարևանպետություններում պահպանում են մեր հուշարձանները։ Մնացած դեպքերում կամ պետությունն է ավիրում, հենց պետական գործիքները օգտագործելով, կամ խրախուսում է, ինչ-որ գանձախույզական կարոշչություններ կատարելով, խրախուսում է հայկական հուշարձանների ավիրման։ Կազմակերպությունը հիմնականում մինչև 2009 թվական ֆինանսավորվում էր երջանկահիշատակ Արմեն Ախնազարյանի անձնական միջոցներով և նաև իր ընկերների անձնական միջոցներով։ 2009 թվականից արդեն մենք ունեցանք որոշակի այլ աջակցություն և մինչև վերջերս էլ նույն աջակցությունը շարունակվում է որոշակի փոփոխություններով։ Մեր գործունեությունը այս պահին նաև ֆինանսավորվում է Արմեն Ախնազարյանի և մեր կազմակերպության Ամերիկայի մասնաճյուղի շնորհիվ։ Այստեղ իսկ գրքերի հրատարակությունը հիմնականում լինում է անհատ հովանավորների միջոցով։ Հիմնականում, այսինքն, մենք մեր դաշտային ուսումնասիրությունները և գրադարանա արխիվային աշխատանքները և գրքերի նախահրատարակչական աշխատանքները կատարում ենք հենց մեր կազմակերպության և կազմակերպության ընկերների ուժերով։ Մնում է միայն հրատարակության փուլը, որը ինքը նյութական ավելի կոնկրետ, ավելի ուղված դեպի տպարան նյութական օժանդակություն է ակնկալում, և դրա համար անհատ մարդկանց միջոցներով ենք փորձում դա իրականացնել։ Եթե խոսենք Հայաստանի պատմություն գրկաշարի հետ կապված, օրինակի համար Սալմաստ հատորը հենց հովանավորը հենց սալմաստեցի էր, այս պահին Խնուսի հովանավորը անուններ չեմ ուզում դամ այս պահին, որոդև ես չեմ իմանում, որ ծանգանում են իրենց անունը հիշվի կան ոչ, Խնուսի հովանավորը Սասունցի, արմատներով Սասունցի Միհայ է, որը նաև խոստացել է և Մուշի հետակայում, և Ճաբախչուրի, և Սասունի հատորները հովանավորել։ Մենք դաշտային նյութը, երբ որ արդեն ամբողջությամբ կհավաքենք, այս պահին ունենք բազմաթիվ գավառներ, որոնց դաշտային նյութը ավարտվել է, և գրադարանայի աշխատանքը, և նախահրատարակչական աշխատանքները կարելի է շատ արագ կազմակերպել, սակայն սպասում ենք նրանց հովանավորներին, այսինքն եթե մենք ունենանք շատ աղցի կամ մոքսեցի կամ թեկուզ այլ գավառներից, կապչունի, մարդիկ, անհատներ, որ պապակում են հովանավոր կանգնել այս գավառներին, շուտով այդ գավառները հրատարակության պատրաստ կլինեն։